Days and nights are passing, long hours are running, but we are still fighting. Hi, hi, hi. The love is still so shining. Why are we denying? I really don't know why. Hi, hi, hi. Come and take. Այս ցելեք Երևան Poker այսօր։ Poker-ի առաջին հայկական ակումբը ինտերնետում։ Երևան Poker։ Մենք փնտրում եւ պատրաստում ենք հաղթողների։ Այո, մենք ունենք ապացույցներ եւ շատ լավ է, որ SMS քվեարկությանը հետեւել է Չեզոք կազմակերպություն, որը Nikita Mobile-ն է։ Կարող եք անգամ նրանցից ճշտել, որ մեզ մոտ եղել են հետեւալ արդյունքները SMS քվեարկության արդյունքում։ Առաջին տեղում Boom Boom ստեղծագործությունն է, որը հավաքել է 3219 ձայն։ Երկրորդ տեղում Այո ստեղծագործությունն է, որը հավաքել է 2422 ձայն։ Երրորդ տեղում Հայ ստեղծագործությունն է, որը հավաքել է 1535 ձայն, եւ չորրորդ տեղում Goodbye ստեղծագործությունն է, որը հավաքել է 539 ձայն։ Ընդհանուր առմամբ քվեարկվել են 7715 հոգի, ինչը իհարկե քիչ է, մեր պատկերացրածից քիչ է, բայց այս տվյալներն են եկել SMS քվեարկության եւ ըստ դրա առաջին տեղում եւ հաղթանակած երկը ճանաչվում Boom Boom-ը։ Ոնց կբացատրեք հանգամանքը, որ Հայաստանից մարդիկ SMS-ներ են ուղարկել Այո երկրի համար, բայց այդ SMS-ները դեռ չեն գալիս։ Ձեզ մոտ ոչ մի դեպք չի, նման դեպք չի գրանցվել, այնպես որ եթե ինչ-որ հարցեր կան, կարող եք ուղղել Nikita Mobile-ին։ Ամենայն դեպս բոլոր SMS-ները, որոնք ուղարկվել են, հասել են տեղ եւ ընդհանուր առմամբ նորից եմ կրկնում, քվեարկել են ընդամենը 7715 ձայն է եկել, որը ինչպես գիտեք, ամեն հեռախոսի համարից ընդունվել է 20 SMS։ Սա օֆիցիալ տվյալներն են, իսկ ժյուրիի քվեարկությամբ կրկին առաջին տեղում Boom Boom-ն է, երկրորդ տեղում Այոն, երրորդ տեղում Հայ եւ չորրորդ տեղում Goodbye-ը։ Բազմաթիվ այցելուների ժյուրի անդամների անունները մենք չենք ցանկանում հրապարակել, որովհետև դա բացարձակ կապ չունի արդյունքների հետ։ Արդյունքները արդեն հրապարակված են, ժյուրի անդամները քվեարկել են եւ ընդհանուր քվեարկությունը հաշվել ենք եւ ներկայացրել ենք ձեր ուշադրությանը։ Նրանց անունները մենք չենք ցանկանում հրապարակել։ Ոնց կբացատրեք հանգամանքը, որ թե Սփյուռքի եւ թե Հայաստանի հայերը տարբեր ֆորումներում եւ սոցիալական կայքերում մեծամասնության ձայները տվել են Այո երկրին, իսկ ընդդեմել է Boom Boom-ը։ Մեր պաշտոնական կայքում, որն է eurovision.am, այս կայքում ոչ մի պաշտոնական քվեարկություն չի հայտարարվել, որովհետև քվեարկելու իրավունք ունեն միայն այն մարդիկ, ովքեր գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Եթե մենք ուզենայինք անել համահայկական քվեարկություն, այդ դեպքում մենք կանենք ինտերնետային տարբերակով, բայց սա կոչվում է national selection, այսինքն ազգային ընտրություններ։ Դրա համար պետք է քվեարկեն այն մարդիկ, ովքեր գտնվում են Հայաստանի տարածքի ներսում։ Այս դեպքում ցավում եմ, բայց Սփյուռքում գտնվող մարդկանց եւ առհասարակ արտասահմանցիների ձայնը այստեղ չի հաշվում։ Փոխարենը մենք ակնկալում ենք նրանց ձայները արդեն եվրոպեսիվի ժամանակ։ Բայց դեռ հայկական հասարակության մեծ մասը Սփյուռքի երիտասարդության մեծ մասը այս տարի ողոքելու է Եվրոպեսիվի Հայաստանի մասնակցությունը, չի ուղարկելու ոչ մի SMS, որ Հայաստանը ֆինալ դուրս չգա, քանի որ նրանք ոգնել են, որ ամեն տարի տիրում են նույն անարդարությունը, ես Սփյուռքի կարծիքը բացել չեմ։ Այստեղ անարդարության ոչ մի փաստ չկա, եթե կան փաստեր, ուղարկեք մեզ այդ փաստերը, մենք դա կքննարկենք։ Ոչ մի փաստ այսօր չկա, միակ փաստը այն է, որ մենք ունենք փաստացի ժյուրի քվեարկության արդյունքները եւ այն մարդկանց քվեարկողների արդյունքները, որոնք եղել են Հայաստանի տարածքի ներսում։ Այստեղ մեծամասնությունը կատարել է իր ընտրությունը եւ ընտրել է Boom Boom-ը։ Թե ինչ կարծիքի են եղել դրսում եւ այդ երկրում, բնականաբար կարծիքները տարբեր են եւ ամեն երկրում գտնվող մարդ ունի իր ճաշակ
վիճակին համապատասխան ճոր ելևէջներ, ստեղծագործություններ, դրա համար այդպես էլ պետք է լինի։ Սա նորմալ երևույթ է, ամեն տարի էլ լինում են եւ քննադատություններ, եւ ոչ համաձայնություններ։ Եկեք հիշենք անցած տարին, թե ինչ կատարվեց եւ պետք է ելույթ ունենար, այսինքն երկու մրցակիցներ էին հայտնվել, Եվա Ռիվասը եւ Էմին։ Բնականաբար դժգոհություններ եղան նաեւ Էմի երկրպագուների կողմից։ Նույնը եղել է նաեւ Քելեքելե ստեղծագործության ժամանակ շատ քննադատությունների արժանացավ այս ստեղծագործությունը, բայց ի վերջո սիրվեց եւ լսվեց։ Այսինքն այդ թշնամական վերաբերմունքը իմ համար ուղղակի աբսուրդ է եւ ես պարզապես չեմ հավատում, որ նման կերպ կարող են վարվել մեր հայրենակիցները, իսկական հայրենասերները, իսկական երկրպագուները երբեք իրենց երկրի վարկանիշը չեն դնի նման հարցի տակ, այսինքն երբեք չեն վտանգի իրենց երկրի վարկանիշը։ Երկը արդեն ընտրվել է եւ փոփոխության ենթարկվելու է միայն այդ ընտրված երկը։ Մենք անում ենք նոր գործիքավորում, նոր տարբերակով ենք ներկայացնելու երկը Էմին, ավելի հանգիստ, ավելի հետաքրքիր կերպով է ձայնագրվել այս ստեղծագործությունը, որովհետեւ ինչպես գիտեք, այդ շատ կարճ ժամանակահատված էր տրված նրան եւ նա կարծես արագ-արագ այդ 4 երկերը ձայնագրվեցին եւ շատ հապճեպ ստացվեց։ Իսկ հիմա հանգիստ արդեն շատ գեղեցիկ, շատ լավ, ավելի որակյալ ձայնագրման տարբերակներով մենք պատրաստում ենք այս ստեղծագործությունը եւ հավատացնում եմ ձեզ, որ լինելու է շատ հիթային, շատ պարային եւ էլ ավելի լավ երգ։ Իսկ տեսահոլովակ Տեսահոլովակ անպայման նկարահանվելու է, մենք դա պլանավորում ենք ավարտել տեսահոլովակը, եթե հեռարձակելը մինչեւ ապրիլի սկիզբը, այսինքն մարտ ամսվա վերջում արդեն մենք ունենանք տեսահոլովակը, ասեմ, որ այստեղ շատ-շատ մեծ հետաքրքիր անակնկալ է սպասվելու բոլորին, բայց ես դեռ չեմ բացի գաղտնիքները, որպեսզի անակնկալը մնա անակնկալ։ Հայ ֆանատ կայքին մաղթում եմ, եթե եթերի դեպքում մաղթում են կապույտ եթեր, կանաչ ճանապար եւ անխափան եթեր, այստեղ էլ մաղթում եմ անխափան հեռարձակում, անխափան կյանք եւ բազմաթիվ ֆանատներ, իսկ եվրատեսիլի ֆանատներին պարզապես մաղթում եմ, որ նրանք նույնքան ակտիվ եւ միասնական լինեն եւ համախմբվեն բումբումի շուրջը, որպեսզի մենք միասին հաղթենք եվրատեսիլին։